Գուգարքի ոստիկանները օպերատիվ տվյալներն իրացնելիս սեպտեմբերի 30-ին Շահումյան գյուղի միջնամասում ստուգման են ենթարկել ԳԱԶ 53 մագնիսիմի մեքենա, որը բեռնված էր մոտ 3.5 խորանարդ մետր փայտանյութով։ Վանաձորի բնակիչ 38-ամյա վարորդը փայտանյութի համար փաստաթուղթ չի ներկայացրել ու հայտնել է, մեքենան ու փայտանյութն իրենը չեն։ Իրավապահները պարզել են, որ մեքենան պատկանում է Շահումյան գյուղի բնակիչ 69-ամյա մի տղամարդու, որը նույնպես որևէ փաստաթուղթ չի ներկայացրել եւ հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Շահումյան գյուղի մոտակա տարածքից, հատելով տարբեր տեսակի ու տրամաչափի 13 կանգուն ծառ։ Երկուսն էլ ներկայացվել են ոստիկանության գուկարքի բաժին, բենզասղոցը վերցվել է, իսկ փայտանյութով մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Փաստաթղթերն ուղարկվել են Լոռու մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։